22 Գանձասար կապանի գլխավոր մարզիչը Արմեն Պետրոսյանն է հանդիպումը արդեն մեկնարկեց եւ ծանոթանանք նաեւ Փյունիկի մեկնարկային կազմին դարպասապահ Սևակ Ասլանյան համար 12 Պաշտպանությունում Ձախից համար 2 Սերոբ Գրիգորյան, Աչից համար 22 Ռոբերտ Հակոբյան եւ Կենտրոնում համար 3 Արթուր Քարտաշյան ու համար 11 Մագեմա Մֆինգի Գայ։ Գույն արդյունքի հասնել Նարեկ Ասլանյան, Փյունիկի նախկին ֆուտբոլիստը Գնդակով է այս պահին դեպի Աշոտ Քոչարյանը ուղարկում է Հարությունյանի ուղությամբ Գրիգորյանը հեռացրեց գնդակը։ Եվ Եմ ինչպիսի կոպիտ սխալ հիմա Փյունիկի ֆուտբոլիստների կողմից Սևակ Ասլանյանը շատ տարօրինակ գոլ է բաց թողնում եւ հաշիվը բաց ու մեկ Գանձասար Կապանը։ Տեսնենք կրկնապատկերը Սերոբ Գրիգորյանը հեռացրեց գնդակը, հետո Սիմոնյանը թողեց Սևակ Ասլանյանին եւ Ասլանյանը արդեն երևի ծրագրում էր թե ինչպես է շարունակելու գրոհը, յուրաքանչյուր սխալ դառնում է քննարկման առարկա։ Առաջինը պարտություններից հետո մեղադրվում են հիմնականում հենց դարպասապահները։ Լավ հնարավորություն կորցրեց Գանձասար Կապանը Գեգամ Հարությունյանին ոչ Եվ այսպես Էրիկ Ազիզյան հարվածում է շատ բարձր ստացվեց այս հարվածը։ Սամփեն փոխանցումներ կատարում խորքից։ Նա պահում է գնդակը, հետո գրոհներին շարունակություն տալիս, իսկ Մագեման էլ Իրեն լավ է զգում այդ պայքարում հեռու տարածությունից հարված Նարեկ Արգելի ֆուտբոլասերներ, վերադառնում ենք Ավանի ֆուտբոլի ակադեմիա, որտեղ քիչ առաջ մեկնարկեց ֆուտբոլի Հայաստանի բարձրագույն խմբի առաջնության 26-րդ տուրի մեկնարկային հանդիպումը Փյունիկի ու Գանձասար Կապանի միջև, ում այո Աշոտ Քոչարյանին է փոխարինել։ Հարվածում է Գայը, կլինի երկրորդ հարվածը, դարպասապահ Մելիքսեթյանը տիրեց գնդակին, շատ բուրըն մեկնարկեն հաղորդել թիմերը։ Համլետ Ասոյան Դեպի Գեգամ Հարությունյանը, Նարեկ Ասլանյան, Գեգամ Հարությունյան, ինչու՞ չհարվածեց Նարեկ Ասլանյանը։ Հաշտում եւ այս դրվագներում կրկին նույն կերպ է գործում Գանձասար Կապանը, գնդակը բարձրից փոխանցումը ուղարկում է առաջ Գեգամ Հարությունյան, Իվանիսյո հարվածը շեղ ստացվեց։ Իվանիսյան, Ասլանյան, Գեգամ Հարությունյան չկա խաղից դուրս վիճակ, հարված Սևակ Ասլանյանը հեռացրեց գնդակը հարվածների։ Ժունինյո հարված շեղ ստացվեց ու կարող է եզրափակել այդ փոխանցումները։ Եվս մեկ այդպիսի փոխանցում այս անգամ Ժունինյոյի ուղությամբ եւ գնդակին տիրեց Սևակ Ասլանյանը հենց նրա ուղությամբ գնաց գնդակը անմիջապես ուղարկում է առաջ Օգանիսյանը ընդդեմ Օմայի Դիրքային պայքարը շահեց Օման, ինչ է ցույց տալիս մրցավարը 11 մետրանոց 11 մետրանոց է նշանակում մրցավարը Արտեմ Գասպարյանը եւ սա գերազանց հնարավորություն է Փյունիկի համար Խոսեցի այն մասին, ամեն ինչ նրան է գնում, որ թիմերից մեկը հակագրոհի վրա եւ Արման Մելիքսեթյան Մանուչարյան գոլ Հավասարեցնում է հաշիվը Փյունիկը 1-1 Եվ սա մեզ շատ հետաքրքիր վերջաբան է խոստանում, ոչ մի շանս չտվեց Արմեն Մանուչարյանը մրցակցին Գանձասար Կապանը Գեգամ Հարությունյանն է գնդակի մոտ Հարված Սևակ Ասլանյանը տիրում է գնդակին Ծադրում խլում գնդակը Միացավ գրոհին Դավիթ Մինասյանը դեպի Տուգանային հրապարակ Եվ այստեղ էլ 11 մետրանոց է նշանակում մրցավարը։ Ու դեղին քարտ Անտոն Բելովին։ Այսպիսի խառնաշփոթ մեր խաղում շատ արագ Գանձասար Կապանը կարող է հաշվի մեջ կրկին առաջ անցնել։ Գցեց Բելովը Գեգամ Հարությունյանին։ Հարությունյան եւ գոլ 2-1 Գեգամ Հարությունյանը ի դեպ խփում է բարձրագույն խմբի առաջնություններում իր 50-րդ գոլը հոբելյանական գոլ Շնորհավորում ենք այդ կապակցությամբ Գանձասար Կապանի հարձակվողին
Նա վաստակեց 11 մետրանոցի իրավունք ու հենց նա էլ դիպուկ իրացրեց։ Ընդամենը շրջանի վերջին խաղն է, վերջին րոպեներն են, հարկավոր է ամեն ինչ ներդնելու, փորձել հաջողության հասնել։ Արսեն Սարգսյան արված գոլ! Հրաշալի գոլ է խփում Փյունիկի կազմում, փոխարինման մտած Արսեն Սարգսյանը եւ հավասարեցնում հաշիվը։ Այև ինչպես կարող են խաղալ Փյունիկի երիտասարդ ֆուտբոլիստները, օգտագործում է իր շանսը Արսեն Սարգսյանը, սակայն բաց թողեց հակագրող Փյունիկը վաստակեց 11 մետրանոցի Գեղամարությունյան, ասում է իր խոսքը այս ֆուտբոլիստը, եւ 3-2 դուբլ է ձևակերպում Գանձասար կապանի լավագույն ռմբարկուն, եւ այսպես բարձր նոտայի վրա ավարտում մրցաշրջանը։ Ի վերջո կորզում է հաղթանակ կապանյան թիմը, երրորդ անգամ այս խաղի ընթացքում հաշվի մեջ առաջ է անցնում, մխրճեց գնդակը ցանցի մեջ, չստացվեց Տատինցյանի արվածը եւ ոչ մի շանս չթողեց Սևակ Ասլանյանին։ Գեղամ Հարությունյան ցույց է տալիս իր ռմբարկուական տվյալները այս ֆուտբոլիստը, ահա եւս մեկ անգամ տեսնենք, չհասցրեց արձագանքել Անտոն Բելովը ու Հարությունյանը անկասելի հարված է կատարում։ Եվ այսպիսի գոլով էլ ավարտում ենք այսօրվա հանդիպումը 3-2։ Ընդհանուր, եթե խաղը վերցնենք, Գանձասար կապանը այսօր ավելի շատ պահեր ստեղծեց ու